Քրիստոսի երիտասարդքո, Եկեսա քայցին քո երիտին կանք քո որպես երկինս եւ երկրի, ասած մեր հանա պաստորդ, դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողուք մերոց պարտապանած եւ մի դամիրս մեզ ի փորձություն, այլ փրկիած մեզ ի չարեզի քո յարքայություն եւ զորություն եւ փառքավիտյանս ամեն իմաստություն հոր Իսուս, դուր ինձ իմաստությունս բարիս խորել եւ խոսել եւ գործել առաջի քո համենայն ժամ, իչար խորհրդոց ի բանից եւ ի գործոց փրկիածից եւ ողոր միակ քո արարածոց եւ ինձ բազմամեղից, ամեն։ Պիտի անդրադառնանք Քրիստոսի գալստյանը։ Հատկապես այն իմաստով, որ մենք այսօր հաճախ եւ լսում ենք, հաճախ ենք լսում, թե երբ է լինելու Քրիստոսի կառուստը կամ ինչպես պիտի լինի Քրիստոսի կառուստը, եւ ոչ միայն այս տեսակ հարցեր ենք տալիս, այլ նույնիսկ փորձում ենք գուշակել կամ փորձել այս հարցերի պատասխանները գտնել։ Սա եզակի դեպքերից է հոգևոր կյանքի, երբ որ այս տեսակ հարցի պատասխանը կոնկրետ միայն ավետարանն է տալիս, եւ մնացածը ընդհանրապես ենթադրությունն է։ Գիտեք, բազմաթիվ օրինակներ, երբ որ մարդիկ փորձել են բացահայտել կամ հասկանալ, թե երբ կլինի Քրիստոսի կառուստը, նույնիսկ ժամանակ են նշել, ժամանակահատված եւ աղանդավորները եւ գուշակները եւ տարբեր մարդիկ փորձել են ինչ-որ կերպ այս հարցին պատասխան գտնել, եւ երբ որ բնականաբար այս հարցի պատասխանը փնտրելիս մենք ապավինում ենք մեր գիտելիքներին չակերտալով եւ մեր իմաստությանը, բնականաբար այդ առումով ինչ-որ ինչի է, որ մենք ինչ եզրահանգման է, որ մենք կանք, ընդամենը ենթադրությունների մակարդակի են եւ ոչ մի կապ չունեն իրականության հետ։ Ավետարանի ծայրով դժվար թե մենք կարողանանք ավելի բացատրել կամ ավելի հասկանալ, թե ինչ է տեղի ունենալու կամ երբ է տեղի ունենալու։ Եվ երբ որ Քրիստոս տաճարից դուրս էր ելնում, աշակերտները մոտեցան նրանց ցույց տալու տաճարի շինությունները։ Հիսուս դիմեց նրանց եւ ասաց. «Տեսնում եք այդ ամենը, ճշմարիտ եմ ասում ձեզ, այստեղ քարը քարի վրա չպիտի մնա, որ քանդված չլինի»։ Մինչ նա նստած էր դիթեմյած լեռան վրա, աշակերտներն առածին մոտեցան նրան եւ ասացին. «Ասա մեզ, դա երբ է լինելու եւ կամ ինչ է լինելու քո գալստյան ու այս աշխարհի վաղճանի նշանը»։ Հիսուս պատասխանեց եւ ասաց. «Զգույշ եղեք, չլինի թե մեկը ձեզ խափի, որովհետեւ շատերը կգան իմ անունով եւ կասեն՝ ես եմ Քրիստոսը»։ Եվ շատերին կմոլորեցնեն, լսելու եք պատերազմների ձայներ ու պատերազմների լուրեր, զգուշ եղեք, չխռովեք, որովհետև այդ ամենը պետք է լինի, բայց դա դեռ աշխարհի վաղճանը չէ։ Ազգը ազգի դեմ է ելնելու, թագավորությունը թագավորության դեմ, լինելու են սով, համաճարակ, երկրաշարժեր տարբեր դերերում, բայց այս ամենը սկիզբն է երկնքի, այդ ժամանակ ձեզ նեղության են մատնելու, ես սպանելու եմ ձեզ իմ անվան պատճառով, բոլոր ազգերի կողմից ատելի եք լինելու, և այժմ շատերը կայթակղվելու են միմյանց մատնելու և միմյանց ատելու, բազում սուտ մարգարեներ են ելնելու և շատերին մոլորեցնելու են, անօրենության բազմանալու հետևանքով շատերի սերն է ցամաքելու, բայց ով մինչև վերջ համբերի, նա կփրկվի»։ Արքայության ավետարանն է քարոզվելու ամբողջ աշխարհով մեկ իբրև վկայություն բոլոր հեթանոսների, ապա գալու է աշխարհի վաղճանը։ Ինչպես տեսնում եք, աշակերտներին էլ հետաքրքիր էր այս հարցը, թե երբ է լինելու այդ, որովհետև հրեաների համար աներևակայելի էր, որ ինչպես պիտի տաճարը քանդվի, ինչպես պիտի կործանվի տաճարը, բայց մենք այսօր էլ տեսնում ենք, որ մինչև այսօր էլ դրա ականատեսն էք, որ այդ տաճարը գոյություն չունի և այդ տաճարը քանդվեց 70 թվականին և մինչև այսօր քարը քարի վրա չի մնացել։ Հրեաները ժամանակը սովորաբար երկու մասի են կամ երկու դարի են բաժանում, և առաջինը այս դարն է, ներկա, որի մեջ որ մենք ապրում ենք, որը փչացած է, որը աղճատված է, որը
ախտեղությամբ ու մեղքերով լեցուն է այն կյանքը, որի մեջ հիմա մենք ապրում ենք։ Առաջին ժամանակի այդ բաժանումը կամ ասում են առաջին դար նկատի ունեն այս մեր ներկա, որտեղ որ մենք ապրում ենք մեղքերով, չարությամբ, որ սա այն կյանքը, այսինքն մոտավորապես այսպեսի ձևակերպում է, որ այս այն կյանքը չէ, որ մենք ուզում ենք։ Եվ այստեղ այս հարցի մեջ ամենահետաքրքիրը հենց այս է, իսկ ով էր կառուցել, իսկ ով էր ասել, որ այսպիսի կյանք ունենաք, կամ ի՞նչն է պատճառը, որ այսպիսի կյանք ունենք և դուք դժգոհ եք դրանից, որովհետև այս մոտեցումը նաև այսօր մեր կյանքում էլ կա։ Հաճախ չի ասում, այս կյանք չի, այս կյանքը կյանք չի, կամ չգիտեմ, անընդհատ մենք բողոքում ենք այսօրվա, չգիտեմ, մեղքերից, բխտությունից, չարությունից, տարբեր տեսակի արատներից կամ փորձություններից, որ կյանքում, որ մենք հանդիպում ենք։ Բայց շատ կարևոր հարց է, թե ինչի այդպես։ Լավ, այս կյանքը կյանք չի, շատ հաճախ որ մենք ասում ենք, իսկ որն է կյանքը։ Իսկ ինչի այդպես, որ այս կյանքը կյանք չի, ով է մեղավոր, ի վերջո։ Այս հարցը գուցե մենք պիտի հաճախ մեզ տանք, որովհետև որտեղ ենք մենք մեղավոր մեր փնտրում։ Ուղղակի ձևակերպել կյանքը այնպիսին չէ, ինչպես մենք ուզենինք, իսկ ինչի այնպիսին չի, որ մենք, ինչպիսին, որ մենք ուզենինք։ Ուրեմն, այստեղ բնական է, որ մենք չկարողացանք կառուցել այն կյանքը, որ մենք ուզում ենք, ու բնականաբար թերացումը մերն է։ Եվ երկրորդ ժամանակը, որ հրեաները մատնանշում էին, երկրորդ դարն է, կամ Աստծո տարին, ինչպես որ ավետարանում շատ հաճախ ձևակերպվում է այդպես, կամ ասում են Իսրայելի ոսկե դար։ Երբ որ արդեն պիտի լինի Մեսիայի թագավորությունը, Մեսիա պիտի գա, պիտի թագավորի, պիտի մաքրի ամեն տեսակ չարիք աշխարից, մարդկանցից, և մենք դրա նաև այս ակնկալիքը հրեաները ձևակերպեցին, երբ որ Քրիստոս եկավ աշխարհ, որովհետև բոլոր իրենց այդ հույսերը, գալիք դարի, ոսկե դարի, բոլոր այդ հույսերը կապեցին Քրիստոսի հետ, բայց Քրիստոսից միշտ ուրիշ բան էին ակնկալում։ Ակնկալում են, որ Քրիստոս պիտի երկրային թագավորություն լինի, սրա մասին մենք շատ խոսել ենք և չեմ ուզում նորից կրկնել, բայց իրական ցանկությունը կամ ակնկալիքը Քրիստոսից այս է հրեաների, որ Քրիստոս պիտի կործաներ Հռոմի կայսրությունը և նոր թագավորություն, նոր իշխանություն հաստատել, որտեղ պիտի լինեին բարի մարդիկ, պիտի լինեին հանդուրժող և բոլոր են աստվածային պատվիրաններով ապրող, որը որ մարդիկ ունեին կամ պատկերացում էին։ Բայց այս երկու ժամանակների միջև և միջալոց երկրորդ դարը կամ Աստծո ժամանակը, Աստծո տարին ավարտվում է, կամ այդ ժամանակահատվածի թագը և պսակը դատաստանն է, երբ որ պիտի ամբողջ աշխարհը դատաստանի մատնվեր, դատաստանի ենթարկվեր և արդարները պիտի փրկվեին, պարզապես մի տարբերությամբ, որ Աստծո տարին կամ ոսկե դարը տալի էր մարդկանց հնարավորություն իրենց մեղքերը քավելու և չարիքից ազատվելու, որպեսզի դատաստանի առաջ կանգնի մաքրված և սրբապորձված արդեն։ Բայց այս երկու ժամանակների միջև ընկած ժամանակահատվածը, ներկան և ապագան կամ առաջին դարից մինչև երկրորդ դար, գործում է Աստծո սերը։ Հրեաները հավատում էին սրան, որ մինչև որ կլինի այդ վերջին դարը կամ երկրորդ դարը կամ Աստծո դատաստանը, այդ ժամանակամիջոցում Աստծո սերն է գործում, որը իր ներգործում զորությամբ կարող է տալ մարդկանց հնարավորություն ոչ միայն այդ դատաստանի օրը կամ դատավճիռը փոխելու մարդկանց, այլ նաև այդ դատաստանի օրը երկարաձգելու կամ մոտեցնելու, նայած թե ինչպես կկամենային մարդիկ։ Այս հատվածում, որ ես ընթերցեցի, եթե դուք ուշադիր եղաք, Քրիստոս մի քանի այսպես ցուցումներ է տալիս, կամ նշաններ է ցույց տալիս, թե ինչ պիտի լինի մինչև երկրորդ կառուցում։ Բայց մենք, որպես կառնող, միշտ սխալ շեշտադրություն ենք անում այստեղ, որտեղ ասում է,
Լսելու եք պատերազմների ձայներ եւ պատերազմների լուրեր։ Ուրեմն մենք ենթադրում ենք, որ մինչեւ երկրորդ կալուշ շատ պատերազմներ պիտի լինեն։ Պատերազմներ պիտի լինի, այսինքն դա նշաններից մեկն է։ Գուցե եւ այդպես է, բայց մարդիկ մտածում են այսպես, որ հենց Քրիստոս պիտի գա երկրորդ դատաստանից առաջ, ամբողջ աշխարհում բոլոր տեղերում պիտի միանգամից այսպես պատերազմներ սկսեն, արհավիշտներ, ինչ որ արյան գետեր հոսեն եւ այլն եւ այլն։ Բայց հենա մի հատ հիմա նայեք մեր շուրջը, մի խաղաղ անկյուն կա աշխարհի վրա։ Այսինքն այնպես չի, որ ինչ որ ժամանակահատվածի մեջ, կոնկրետ սահմանափակ ժամանակահատվածի մեջ պիտի այս ամեն ինչը դրսևորվի։ Ընթացք է սա մեր կյանքը։ Եվ այս պատերազմի չի մասին ստեղ Քրիստոս խոսում է, վաղուց սկսվել է, Քրիստոսի հարությունից հետո արդեն այդ պատերազմները, այդ արհավիրքները, այդ մարդկային չարությունը, զավթերը, սպաները, արյան գետերը, մինչև այսօր է շարունակվում, 2000 և ավելի տարիներ, մինչև այսօր է շարունակվում, այսինքն այդ կոնկրետ ժամանակահատվածի մեջ չի, որ պիտի լինի, որ մենք էլ հասկանանք, այս 2020 թվականից 25 թվականի հատվածում պիտի համատարած պատերազմներ լինեն, որ մենք հասկանանք, որ Քրիստոսի կառուստը մոտ է։ Որտեղ այստեղ մենք շեշտը դնում ենք հենց սրա վրա, ասում է, որ կլինեն պատերազմներ, բայց դրա շարունակությունը կա, որտեղ որ Քրիստոս ասում է, զգուշ եղեք, չխռովեք, որովհետև այդ ամենը պետք է լինի, բայց դա աշխարհի վաղճանը չէ։ Այստեղ շատ կարևոր է Քրիստոսի այս զգուշացումը, ասելով, որ զգուշ եղեք, չխռովեք։ Սա շատ ավելի կարևոր է, սա ուղիղ պատգամ է ուղված յուրաքանչյուրիս։ Քրիստոս իհարկե նաև պատվիրում է, որ մի պատերազմեք, մի սպանեք, չարիք մի գործեք, բայց ասում է, դա կլինի, հաշվի առնելով մարդկային չարությունը և անկախությունը։ Բայց եթե ասում է կլինի, այստեղ կարևոր է չի կլինի, թե չէ մեզ համար։ Այստեղ կարևորը մեզ համար այն է, երբ որ լինի պատերազմներ կամ լսենք պատերազմներ, մենք չխռովենք, այսինքն հուսահատ չլինենք, չմտածենք, որ աշխարհը աշխարհի վերջն է եւ այլևս ոչինչ անել հնարավոր չէ։ Կամ ասում է, ազգը ազգի դեմ պիտի լինի, պիտի գնի, թագավորությունը թագավորության դեմ, երկրաշարժեր, բայց այս ամեն ինչ ասում է, երկունքի սկիզբն է։ Եվ ձեզ նեղությունների են մատնելու, ձեզ սպանելու են, բայց ասում է, և գայթակղվելու են մարդիկ, միմյանց մատնելու են և ատելու են, բայց ասում ես անօրինության հետևանքով շատերի սերն է, սեր, շատերի սեր, սերն է ցամաքելու։ Այսինքն կլինեն այս բաներ, ասում է Քրիստոս, բայց սերը թող չցամաքի, որտեղ ով համբերի մինչև վերջ, սա ամենակարևոր պատկանն է այս հատվածում, որ Քրիստոս տալիս է, ով համբերի մինչև վերջ, նա կապրի, նա կփրկվի։ Հետևաբար այստեղ կարևորը շեշտադրում է ինչի, թե ինչ է լինելու, կարևորը այն է, թե այդ ինչ որ եղավ, մենք մեզ ինչպես ենք պահելու, ինչ ենք մենք անելու։ Որովհետև մեկ բան է, երբ որ պարզապես մարդը մի կողմ քաշված դիտորդի կարգավիճակով նայում է իրերին և երևույթներին, թե ինչ է տեղի ունենում, միայն թե իր հետ այդ ամեն ինչը չպատահի, մեկ ուրիշ բան է, որ մարդը մասնակից է ամբողջ պրոցեսին, թեկուզ և չի պատերազմ, կամ պատերազմը կանխել չի կարող, թեկուզ և պարզապես իր աղոթքով, խաղացել լինելով, ինչ-որ մեկի կարիքը կամ ինչ-որ մեկի ցավի արձագանքելով, այսինքն ամեն մեկս ինչ-որ չափով այստեղ դերակատարություն և անելիք ունենք, որովհետև եթե մենք մտածում ենք, թե այս աշխարհ աշխարհ չի, այս կյանքը կյանք չի, դաշանը այսպիսին այսպիսին է, ուրեմն հետևությունը այս է, ինչ մենք չարեցինք, որ այսպես եղավ։ Հիմա գոնե մենք մտածենք, թե ինչ կարող ենք անել, որ գոնե մեղմենք, գոնե ինչ-որ կերպ կարողանանք դիմանալ համբերել մինչև վերջ, որտեղ համբերել այստեղ մինչև վերջ, ասելով նկատիչունի նստեք ու դիտորդի կարգավիճակով նայեք ձեր շուրջը ինչ է տեղի ունենում, այստեղ նշանակում է համբերել, նշանակում է մասնակից լինել, մարդու ցավեր ու վերքերին դառնալ գտնել, սկսելով ինքդ քեզանից, բայց այս ամեն ինչի մեջ շատ կարևոր է, որ սերը չցամաքի։ Ի վերջո, հրեաների այդ պատկերացումը շատ հետաքրքիր է և կարևոր, որ այդ երկու ժամանակների, երկու տարերի միջև ընկած միջոցը ոչ թե չափվում է ռոպեներով ու վայրկյաններով, այլ սիրո չափով։ Ինչքան մեր սերը առկա է, ինչքան մեր սերը կենսունակ է, ներգործուն է, ուժ ունի, իմաստ ունի, այնքան այդ ժամանակահատվածը, այնքան այդ Քրիստոսի դատաստանը կամ երկրորդ կանուստը մեզ համար պիտի դառնա և ամենօրյա խնդիր,
եւ շատ հերո իրականություն։ Այսինքն ամենօրյա խնդիրերի իմաստով, որ մենք ամեն օր հանդիպում ենք Քրիստոսին, եւ չպիտի վախենալ Քրիստոսի հետ հանդիպումից, եթե մարդը սեր ունի, եթե մարդը ապրում է սիրով, ինքը երբեք չի վախենալու Քրիստոսի հետ հանդիպելուց։ Չէ՞ որ մեր կյանքի նպատակը հենց դա է։ Ի վերջո հասկանում ենք կամ չենք հասկանում, բոլորս կյանքի նպատակը դա է։ Գոնե հասկանում ենք կամ գիտենք, ընդունում ենք, որ մեր բոլորս էլ մահանալու ենք, հավերժ չենք ապրելու այս երկրի վրա եւ հանդիպելու ենք Աստծուն։ Հիմա մենք ինչից ենք վախենում, մահից ենք վախենում, թե Աստծո հանդիպումից, որն է մեզ համար ավելի կարևոր եւ ավելի կենսական, որ մենք պիտի իմաստավորենք եւ արժեւորենք։ Ուստի սերը այս իմաստով մեզ օգնում է ոչ միայն ապագայում, այլ նաեւ այսօր, ամեն վայրկյան, ամեն պահի հանդիպել Քրիստոսի եւ այդ հանդիպումից չվախենալ։ Եվ նաեւ երկրորդ դատաստանը այն իմաստով, որ մենք ենք պատկերացնում, որ պիտի արդարները դատվեն բոլորը եւ արդարները գնան դրախ, իսկ մեղավորները պիտի գնան դժոխք, այս իմաստով երկրորդ գալուստը մեզ համար պիտի լինի ավելի ոչ թե սարսափելի մի տեսարաններով լեցուն իրականություն կամ դատական process, այլ բնականոն շարունակությունը մեր կյանքի։ Ինչպես որ այսօր շատ հաճախ մարդիկ պատկերացնում են Արմագեդոն ասելով, ինչ-որ ֆանտազիայի ժանրից է իհարկե դա, իմիջիալոս դա ոչ մի կապ չունի ավետարանի հետ, որ պիտի Քրիստոսի կառուցից առաջ աշխարհը դա միլիոներով մարդիկ պիտի նահատակվեն կամ զոհվեն, երկրաշարժեր ամեն տեղ, ինչ-որ կենդանիներ դուրս գան գետի տակից կամ երկրից պիտի հրեշտակվեն, չկա այդպիսի բան, այդպիսի սարսափելի պատերազմների տեսարան գոյություն չունի։ Արմագեդոն բանը իրականում գալիս է այն պատմությունից, երբ որ Քրիստոսից առաջ ինքը Արմագեդոն, այսպես է բացվում, այդ Երուսաղեմի Կեդրոնի ձորի ներքևը, այդ դաշտավայրն է, Մագիդոն դաշտավայրն է, կնե Կեդրոնի ձորի ներքևը չէ, իսկ Պաղեստի տարածքում, Մագիդոն դաշտավայրն է, որտեղ հրեական զորքերը Քրիստոսից առաջ սարսափելի մարդություն կրեցին դժնամուն, կոտորվեց ամբողջ զորքը եւ սարսափելի, այսինքն այդ սարսափելի տեսարանը, այդ բառը Արմագեդոն, որ դարձավ մեզանում այսօր ավելի շատ այս բառը օգտագործում են երկրորդ կայսրան այդ կոտորածների, չգիտեմ, առավիտների հետ։ Այստեղից է գալիս, ինքը այդ դատաստանը մեղավորի համար այնքան սարսափելի է, որ այդ կոտորածների հետ է համեմատվում։ Բայց իրականում դա այդպես չի լինելու, իսկը պիտի միանգամից, ինչպես որ նաև ֆանտաստիկ ֆիլմերում են մեզ ներկայացնում Արմագեդոնը, որ պիտի միանգամից երկու պիտի չորյան գազ թողնեն ու ամբողջ աշխարհը կամ 7 միլիարդ մարդ կամ չգիտեմ ինչ կամ մարդ պիտի միանգամից նահատակվի կամ կոտորվի։ Սա process է, դեպի երկրորդ տանող ճանապարհը process է, որի մեջ հիմա մենք ենք։ Հիմա որքանով այս ճանապարհին մենք կարողանանք անընդհատ քայլել եւ անընդհատ բացահայտել Աստծուն, սա արդեն մեզանից է կախված։ Իսկ Աստծուն բացահայտելու ամենակարևոր պայմանը սերն է։ Իսկ այդ մարդկային հարաբերությունների մեջ շատ հեշտ է, մարդու թույլտվելը գտնում ես եւ այդ մարդու հետ կոնտակտ ես ստանում, շատ հեշտ է։ Իսկ դիտես մարդը ցավում է, գլուխը մարդու, ասենք դե կամ ինչ-որ խնդիրներ ունի, այդ մարդու հետ եթե ուզում ես կոնտակտ ունենալ, ո՞նց ես, գլուխը ինչպես է, կամ էսի ճիվանդությունը ինչպես է, կամ էսի խնդիր ունեի, ինչպես չեղավ այդ խնդիրը։ Այս ամենահեշտ ձևն է մարդու կոնտակտի դուրսը, որտեղ ցանկացած, ասենք ինչքան էլ ես անտարբեր լինեմ դիմացին նկատում, եթե այդ մարդը մոտենա ինձ ասի, գիտես, ես գիտեմ դու այսպեսի խնդիրը ինչ եղավ, ասեն պարզապես մտածելով այս մարդը ինչ հոգա տարել եւ ինձ ասել մտածում ես, մենակ սնահում կկանգնեմ այս մարդը կզրուցեմ եւ հարգանքով կզրուցեմ եւ շնորհակալ կլինեմ հոգուս խորքով, որ այս մարդը հետաքրքրում է, մա ուրիշ հարց է, ինչքանով դա անկեղծ, ինչքանով անկեղծ չէ։ Բայց ասած էլ, երբ որ մարդու հետ ուզում ես կոնտակտել, ուզա շատ հեշտ է դա գտնել ձևը, թույլ տեղը գտնում ես, այդ մարդը շատ հեշտ է, ասում է շատ ավելի դժվար է այդ առումով, որտեվ Աստված թույլ տեղ չունի, Աստված կատարյալ է, Աստված անթերի է, ասում է չես կարող այս ձևով կոնտակտի դուրս գալ, ասում է կոնտակտի դուրս գալու համար քո թույլ տեղը պիտի գտնես, եւ այստեղից սկսես Աստծո հետ քո շփումը եւ քո հարաբերությունը, եւ մյուս կար եւ ավելի կարեւոր բան, Աստծո հետ հարաբերությունները, Աստծո հետ հարաբերությունները ձևավորելու, ոչ թե թույլտեղ պիտի փնտրես Աստծո մեջ, որտեղ որևոր գոյություն չունի, այլ պիտի կարողանաս անընդհատ բացահայտել Աստծո,
Աստծո հետ կոնտակտի մեջ մտնելու ամենակարևոր բանը անընդհատ Աստծուն բացահայտել։ Ինչքան ես մեզ նորովի ես դու բացահայտում Աստվածային ճշմարտությունները, քո մեջ, քո կյանքում, ես նկատիչ եմ ավետարանը պարտակ, ասեք, վա, ես ինչ հրաշալի պատմություն է, այսա համանեցի, սրա մասին չի խոսքում, ես բացահայտման մասին չի խոսքում, այլ քո մեջ, այդ Աստծուն անընդհատ բացահայտում, սա է, որտեղ իսկ ես սրա համար շատ կարևոր է, հավատք ես է, ուրիշ տարբերակ չկա, որտեղ, հա, մենք ասում ասի շատ քիչ, ի տարբերություն նրա, որ ինչքան ավելի Աստված մեր մասին գիտի, Աստված գիտի մեր մասին ամեն ինչ, բայց մենք իր մասին շատ քիչ բան գիտենք, բայց այդ քիչը, որ մենք գիտենք, դա չի նշանակում, որ սահմանափակ է, այսքան է ու բավարարվենք ու վերջ, ավելի մի մտածենք, ավելի մի պրպտենք, եւ մյուս կողմից, այդ քիչը, որ մենք գիտենք Աստծո մասին, մեզ թույլ չի տալիս կասկածի տակ դնել Աստծո սերը, Աստծո մեծությունը եւ Աստծո զորությունը մեր կյանքում, որտեղ այսօր շատ հաճախ մարդիկ այդպես տեսակյունից են բարձր։ Քիչ գիտեմ, ուրեմն կարող եմ կասկածել, կարող եմ մերժել Աստծուն, կարող եմ նոր Աստված ունենալ, որին ավելի լավ եմ ճանաչում, կարող եմ Աստծո ներգործությունը մեր կյանքում սահմանափակել, ես թույլ տալ Աստծուն, ես իրավունք ունեմ թույլ տալու Աստծուն իմ կյանքում ներկա լինի այնքանով, ինչքանով ես եմ, այսինքն այս դեպքում բնավ այսպիսի մոտեցում կա այսօր աշխարհում, քիչ գիտեք, ուրեմն ինչպես ուզենք կբացենք, ոչ, այդպես չի։ Բայց ինչի մարդու մասին, եթե մենք քիչ բան գիտենք, մենք խուսափում ենք այդ մարդու հետ վարվելանից, ոնց որ մենք խուսափում ենք, որտեղ վտանգավոր է, գուցե այս մարդը պարզվի շատ ավելի գիտի, կամ շատ ավելի ուժեղ է, կամ շատ ավելի զորավոր է քան դեր, նա փորձում ենք միջի վերջ հասկանալ նոր մեր վերաբերմունքը ճշտել, հետևաբար Աստծո այդ մասին քիչ իմանալը դեռ չի նշանակում, որ մենք պիտի փորձենք կասկածի տակ դնել ճշմարտությունները, որոնք մեզանից թաքնված են, որովհետև մենք հավատք չունենք, որովհետև պատրաստ չեմ սիրել։ Այն երբ որ սկսում են գործել հավատքը, սերը, այստեղ սկսում են այդ բացահայտումների շատ։ Մեր ամբողջ կյանքի ընթացքում։ Այս ամենակարևորը։ Եվ այս հատվածին նորից անդրադառնալով, առիթը, որ Հիսուս խոսեց, հա, երկրորդ գալստյան մասին, այդ տաճարի շքեղ կառուցված է, չէ՞, ասում է այս հատվածով, որ աշակերտները ցույց տվին Քրիստոսի, թե ինչքան գեղեցիկ տաճար է կառուցված, ինչքան գեղեցիկ հորինվածքով եւ այլն, ասենք հրեաները ոչինչ չէին խնայել այդ տաճարի կառուցման համար, ոչ ոսկի, ոչ արծաթը, ոչ խարը, որևէ բան չէին խնայել, իրապես գեղեցիկ հրաշալի կոթող էին կառուցել որպես Աստծո տուն։ Եվ բնականաբար հրեաները երբեք չէին կարող պատկերացնել այդքան ներդրում, գրեք, մենակ նյութական արժեքի մասին չի խոսքը, երբ որ դու քո ամենաշատ, ամբողջ քո ունեցած հարստությունը ոսկին ու արծաթը դնում ես, ինչ-որ մի նվիրական գործի մեջ, որին որ դու հավատում ես, այդ ոսկին ու արծաթը կորցնում են իրենց նյութական արժեք, իրենք դառնում են հոգևոր արժեք, այսինքն այստեղ գումարով կամ բանով չէ, որ պիտի չափես, այսինքն ուզում ասեմ, որ այնտեղ ինչքան ներդրում է արբեր հոգևոր իմաստով, մարդիկ, մի ամբողջ ազգ իր փրկություն է կապել այդ ճիշտության հետ եւ այդ կարոտեն։ Բնականաբար կարելի է հասկանալ, թե ինչքան ցավոտներ է, որ Քրիստոս դիպա հրեաների պարանկային, ասելով, որ մի օր այստեղ քարը քարի լինի, քարը քարի վրա չի մնալու։ Եվ ո՞վ է մեղավ։ Ասենք Քրիստոս ասաց դրա համար քանդվեց, թե մարդիկ չկարողացան պահել այդ տաճարը, չկարողացան այդ տաճարը կենթանի ու կենսունակ պահել, տաճարը դրա համար քանդվեց։ Քրիստոս բազմաթիվ անգամներ զգուշացնում էր մարդկանց, որ ուշքի եկեք, թե չէ այն ամեն թանկը եւ արժեքավորը, որ դուք ունեք կյանքում, դուք կորցնելու եք անտարբերության, փոշու, չարության եւ բոլոր այս տեսակ չարիքների արդյունքում։ Եվ եթե Հիսուսի այս տեսակ, այս խոսակցության մեջ, որտեղ որ Քրիստոս տաճարի այդ գեղեցիկ կառուցվածքը ցույց տալով, ասելով, որ տեսեք, նույնիսկ եթե դուք ոչինչ չեք խնայել ժամանակին, բայց այսօր պատրաստ չեք դա պահպանելու, պատրաստ չեք դա շեղասնելու, դա ծաղկում պահելու, կեսունակ պահելու, պիտի կորցնեք, պիտի քանդվի այդ ամենը։ Այսինքն այստեղ խնդիրը, իհարկե, Հիսուսին մեղադրեցին դրա համար, հետո հիշում եք, երբ որ Հիսուսին ձերբակալեցին, ասում էր մեղադրանքի թվով, ասում էր Հիսուս, ասում էր, տաճարը կխանդեմ, այսինքն Հիսուսին էին մեղադրում տաճարը քանդելու մեջ, բայց
Քրիստոսը բոլորովին այլ նպատակ նկատի։ Ինքը չի ասում, ես կքանդեմ, մի դեպքում ասում է կքանդվի, քարը քարի վրա չի մնա, ինչպես ես դեպքում։ Մի ուրիշ դեպքում ասում է քանդեք, ես երեքօրում կկառուցեմ ես տարի։ Իհարկե դա ուրիշ տաճարի մասն է խոսքը, ինչպես ավետարանը ասում, Քրիստոս ինքը իր մարմնի մասին է խոսում, ոչ թե Սողոմոնի տաճարի մասին։ Եվ շարունակության մեջ, երբ որ Քրիստոս բերում է այդ նշանները, թե ինչ պիտի լինեն, հա, պատերազմներ, ահաբիրներ, երկրաշարժեր կամ ատելություն, որ պիտի լինի, եթե մենք ուշադիր հետևենք Քրիստոսի խոսքերին այս հատվածում, թե ինչ պիտի լինի աշխարհում, մենք պիտի փորձենք կամ կարողանանք այս դեպքում ասել աշխարհին նայել Աստծո աչքերով, այսպիսին է աշխարհը, որ Աստված նայում է, ինչպես որ Քրիստոս այստեղ նկարագրում է, նա ազնվորեն ասում է, եկեք իմ հետևից և դուք կհալացվեք, չէ խաբում Քրիստոս, այո կլինեն հաղձախներ, բայց դուք եկեք իմ հետևից։ Հիսուս տեսնում էր նաև գալիք իրողությունները, ինչ պիտի տեղի ունենար, ինչ էր սպասվում այս մարդկանց և առհասարակ աշխարհին։ Եվ Քրիստոս նաև ակնարկում է, թե ես ձեզ երբեք մենակ չեմ թողնի, նաև ես է սովորեցնում կամ ես է ակնարկում Քրիստոս, ոչինչ կլինեն հալածանքներ, կլինեն դժվարություններ, կլինեն արհավիրներ, բայց միևնույն է, ես ձեզ մենակ չեմ թողնի, սա էլ Քրիստոս հաստատում է շատ հստակ և ոչ միայն այս դեպքում։ Եվ ի վերջո նպատակը և խոստումը այն է, որ բոլորը կարժանանանք երկնքի արքայության, եթե համբերեք մինչև վերջ, եթե հավատարի մնանք այդ սիրուն և Աստված ճանաչողության ճանապարհին, որին որ յուրաքանչյուրը կոչված է լինելով Քրիստոսի հետևորդներ և Քրիստոսի աշակերտներ։ Իսկ գալստյան կոնկրետ օրը, թե երբ կլինի, մինչև վերջ Քրիստոս ավետարանում չի բացահայտում, թողնում է դա գաղտնի, այստեղ նշանակում է, որ մենք չպիտի ես ընդունենք, դե պետք է Քրիստոս ինքը մեզ կասել է դրա մասին, իսկ եթե չի ասել, ուրեմն պետք չի, որ ես մենք դրա մասին մտածենք, ու մինչև այդ օրը ընդդաց ժամանակահատվածի մասին պետք է մտածենք, եթե Քրիստոս ավելի շատ սրա մասին է խոսում և մեր ուշադրությունը սրա վրա է կենտրոնացնում, և բնականաբար երկրորդ գալստյան օրը մինչև այսօր է, և մինչև երկրորդ գալուստ մեզ համար պիտի մնա անհայտ, անկախ նրանից մարդիկ այսօր ինչքանով կփորձեն այդ օրը գուշակեն կամ կգուշակեն թե ոչ, իսկ այդ օրը այդ օրվան հասնելու ճանապարհը շատ կարևոր է արթուն լինելու հանգամանք, շատ կարևոր է այդ սպասումը հոգևոր, բայց այդ սպասումը ոչ թե պասիվ վիճակ է ենթադրում, այլ պայքար, ոչ թե որ այդ օրը բացահայտենք, այլ ամեն մի օրը մեզ համար ապրենք այդ երկրորդ գալստյան սպասումով, Քրիստոսի հետ հանդիպման հստակ սպասումով և ակնկալիքով։ Մեր խնդիրը այսօր ավելի շատ այդ առաջին և երկրորդ ժամանակահատվածների Քրիստոսի ներկայի և ապագայի կամ երկրորդ կայ, այդ երկու ժամանակահատվածների մինչև ընկած միջոցն է մեր խնդիրը այսօր, որի մեջ որ մենք այսօր նաև ապրում ենք և որով և առաջնորդվում ենք և գնում ենք դեպի երկրորդ գալուստը։ Եթե Քրիստոսի առաջին գալուստը մարդկային մտքի համար անհասկանալի իրողություն է, որտեղ մինչև այսօր են մարդիկ մտածում են, այդ ոնց կարողացավ, կույսը Հրեանա, սա մինչև այսօր է խնդիր է իհարկե չակերտներով և այսօր մտածող մարդիկ էլի չակերտներով դեռ փորձում են գտնել այս գաղտնիքը և ամենասարսափելին ու ամենաանարդարը հենց իրենց համար է, չեմ ասում Աստծո հանդեպ, ամենաանարդարը այն է, երբ որ մարդիկ հասկանում են, որ չեն կարողանում ես խնդիրը լուծել, չեն կարողանում ես հարցի պատասխանը գտնել, ասում են գրեհկության սահման, ասում են չափը, այսինքն աբսուրդը սա է, դա եթե դու չես գտնում որևէ հարցի պատասխան, լավագույն դեպքում կարող ես ասել կներեք կամ այդ էլ մի ասեք, պարզապես փակեք անցեք առաջ, բայց մի փորձեք փչացնել այն, ինչը կա իրականում։ Եվ ես իմաստով եմ ասում, որ երբ որ Աստված մարդացավ, երբ որ եկավ աշխարհ, մարդիկ մինչև այսօր են, մարդու մտքի համար սա անհասկանալի էր այս առաջին գալուստը։ Եվ անհասկանալի էր նաև այն պատճառը, որ փրկությունը Աստծուն, Աստված փրկությունը մարդուն խոստացավ դրախտից հետո, դրախտի անկումից հետո, հենց որ
վերաճեց, արտացրեց ծրագիրը, աստված որոշեց եւ ծրագրեց մարդու փրկությունը։ Եվ այդ ժամանակվանից մինչեւ Քրիստոս պատկերացրեք հազարամյակներ են կարող անցել, դարեր են անցել, եւ դարեր անց միայն կատարվում է Աստծո խոստումը։ Եվ Պողոս Առաքյալ ասում է, երբ որ ժամանակ իր լրումին հասավ, Աստված մարդացավ։ Իսկ այդ ժամանակը դարեր ու հազարամյակներ էր։ Իսկ ո՞նց էր որոշում այդ ժամանակը, երբ լրացավ, երբ հասավ պահը, երբ որ Աստված պիտի մարդանա։ Պողոս Առաքյալը շատ պարզ իր նամակներում մեզ սովորեցնում, որ երբ որ մարդկանց մեջ հստակորեն առաջացավ կարիքը, առաջացավ ցանկությունը փրկության, երբ որ մարդը արդեն պատրաստ էր ընդունելու փրկությունը, այդ ժամանակ հասավ պահը, երբ որ Աստված պիտի մարդանա։ Եվ ոչ միայն պատրաստ էր, նաև պատրաստ էր քայլելու փրկության ճանապարհով։ Եվ դրա համար նաև կարևոր է գծել, որ մարդու փրկության առումով ոչ միայն Աստծո կամքն է կարևոր, այլ նաև մարդու ցանկությունը փրկվելու։ Որտեղ այո, Աստծո կամքը կա, բայց Աստված ոչ մեկի բռնի ուժով չի փրկության տանում։ Հետևաբար այստեղ շատ կարևոր է նաև մարդու կամքը, փրկության եւ Մեսիայի, Մեսիային հետևելու որոշումը մարդու։ Երբ որ մենք ասում ենք, երբ որ Քրիստոս եկավ, եւ նաեւ այսօր է այդ շարունակում, երբ որ Քրիստոս եկավ աշխարհ, կարծեմ թե մենք սպասում էին, մարդկությունը պատրաստ էր փրկության, իրապես պատրաստ էր եւ անկեղծ էր։ Եթե դուք նայեք պատմությանը եւ շատ կարեւոր մի քանի դրվագների, կտեսնեք ոչ թե հրեաները, նաեւ հեթանոսները պատրաստ էին, հեթանոսները փնտրում էին։ Գիտեք, եթե որ եթե դու մի բան փնտրում ես, ասենք կա որ իմիջայլոց ես փնտրում, չէ՞, եւ կա որ ամբողջ այսպես ներուժը տնում ես, այդ քո ինչ որ դու փնտրում ես, ինչ որ կործրել ես, փոխես գտնես, այդ դեպքում հավանականությունը մեծ է քո կործրածը գտնելու, բայց եթե դու իմիջայլոց ես ձերի հետ, այսպես որ ասում եմ փնտրում, այսինքն մենք նկատենք էլ դա չեք վերցնի կործրած, որտեղ շատ մեզ համար այդքան չի կարևորված։ Հիմա իրապես կար այդ անկեղծ փնտրտուքը, եւ կա եղան մարդիկ, ինչպես եւ նաեւ մենք ականատեսն ենք կամ գիտենք պատմությունից, որոնք իրապես տեսան Մեսիայի փրկչի եւ գնացի նրա հետեւից եւ փրկություն գտան։ Եվ կան մարդիկ, ովքեր որ փնտրում էին ոչ թե որ մերժեցին Քրիստոսին, բայց դա չի նշանակում իրենք չէին փնտրում Աստծուն, որտեղ Աստծուն մերժել չի նշանակում, որ ասում էին, չէ, Քրիստոս Մեսիան չէ, չէ, ասում էին Քրիստոս Մեսիան։ Իրենք իրապես սպասում էին Մեսիային, եւ շատ հաճախ նաեւ Քրիստոսի մեջ տեսում էին այդ չի, բայց շատ հաճախ մարդիկ Աստծուն փնտրում էին այնտեղ, որտեղ պետք չէ, որտեղ միշտ մարդը, երբ որ Աստծուն փնտրում է իրենից դուրս, երբեք Աստծուն չի քնտրում։ Թեև ինքը նորից եմ ասում, շատ անկեղծ ցանկություն ունի Աստծուն գտնելու, Աստծուն իր կյանքում ունենալու, բայց այստեղ մարդը միշտ սխալ տեղում է և մնում ձեռնային։ Եվ քանի որ մարդը սպառում է իր հնարավորությունը Աստծուն գտնելու, որտեղ ինչքան կարող ես դու քեզնից դուրս փնտրել, մի օր գալիս է, որ դու օգնում ես, որ դու հավես չունես, և ինչ ես անում, սկսում ես դադարել։ Երբ որ մարդը սկսում է դադարել, Աստված ինքն է գալիս մարդուն, ասելով, ահա ես, Աստված ինքն է իրեն բացահայտում։ Այստեղ էլ շատ կարևոր է կրկին մեր սերը և մեր հավատքը, որով որ մենք պիտի ճանաչենք ու բացահայտենք Աստծուն։ Եվ շատ կարևոր հանգամանք ևս, նորից սիրուն անդրադառնալ, եթե հինգ դատարանում Մեսիայի գալուստը առհասարակ կապում էին արդարության, թագավորության հետ, երկրորդ նոր կտակարանում Քրիստոսի գալուստը կապվում է սիրո թագավորության հետ, եւ այդ սիրո մեջ դրսևորվում էր մարդու կամքը եւ Աստծո կամքը, եւ այդ սիրո մեջ Աստծո եւ մարդու կամքը նույնանում էին, եւ սրանով էր պայմանավորված, սրանով էր նաեւ իրականացնում կամ սրանով էր իրական դառնում մարդու փրկությունը։ Երբ որ մենք անդրադառնում ենք երկրորդ գալստյանը,
Ու առաջին հերթին հասկանում ենք, որ մենք այդ օրը կամ այդ օրվա մասին ուշակել կամ իմանալ չենք կարող։ Մենք մնում ենք պատրաստվել։ Ու հենց որ խնդիրը դրվում է այսպես, որ մենք պիտի պատրաստվենք երկրորդ կառուցը Քրիստոսի արժանապատիվ կերպով և արժանի կերպով ընդունելու, մենք միանգամից արձանագրում ենք, թե մենք անզոր ենք։ Միանգամից այս արձանագրումն է գալիս, դեր մարդը տկար է, մարդը անզոր է, բայց մեկ է, հաստատ մենք Աստված մեզանից իրվիսը չի տվում, և մեկը Աստված սպասում։ Ու ես կես կատակ, կես լուրջ ասեմ երևի թե, բայց ես նրան հավատում եմ։ Ինչքան մենք սենց անգործության մատնում ենք ու ոչինչ չանենք մտածելով, թե մեզնից ոչ մի սուրբ դուրս չի գա, սուրբ ասածս մի քիչ խիստ մի ընդունենք, նու արդար մարդ մեզանք, մենք ուր արդարությունը, մենք ուր թեքությունը, ինչքան մենք նստենք ու սպասենք, թե ինչ ա լինելու, այնքան երկրորդ կարծիքը հետաձգվում, Աստված այնքան կսպասի, մինչև որ մենք մի օր կենք։ Աստված այդքան երկայնամիտ է, և Աստված այսքան սպասում է, այսքան համբերում է, իր ողորմությամբ, իր սիրով, տալիս է անընդհատ մեզ հնարավորություն, նոր բան բացահայտելու մեր, նոր բան ճանաչելու, նոր բան սովորելու, նոր բան տեսնելու։ Իրենք երբեմն մեզ թվում է, թե մենք երբեքից ասկեր պիտի իջեցնենք, որ մենք քրիստոնյաներ ենք։ Նման բան, Քրիստոսը թակարան, ավետարանում շատ ու շատ առիթներով մեզ ասում է, մի բաժակ ջուր տվեք, փոքրի մեջ հավատարիմ եղեք, Քրիստոս մեզ չի ասում, գնացեք ձեր կյանքը տվեք հանուն հայրենիքի կամ հանուն ասույթ, նման բան, երբեք Քրիստոս չասեց։ Բացարին դեպքերում, ասենք այդ հարուստին ասեց գնա ունեցածը վաճառ, դեռ երբ որ այդ հարուստը մեծամտացավ, ուզեց ասել, որ ոտքերդ քո յոթանի յորա պետք, պետք չէ քան պարտանալ քո օրինապահության, որտեղ օրինապահությունդ արժեք չունի, եթե դու պատրաստ չես կարիքավորին օգնելու։ Բայց առհասարակ Քրիստոս երբեք ոչ մեկին այդպեսի իր ուժերից վեր պահանջ չդրեց, ոչ մեկի առաջ, ամենափոքր քայլերով, բայց հարատև ու հաստատում քայլերով դրանց է առաջ։ Եվ Քրիստոս մեզ տալիս է հնարավորությունը անընդհատ նոր բացահայտումներ անելու մեր կյանքում, մարդկային մեր հարաբերություններում, Աստծո հետ մեր ունեցած հարաբերություններում։ Եվ երբ որ մենք խելքի ենք գալիս, երբ որ հասկանում ենք, թե Աստված ինչքան, այսպես լայնախոհ է, Աստված ինչքան ողորմած է, մենք նաև հասկանում ենք մեր պատասխանատվության չափը, որովհետև հենց մարդը սկսում է հասկանալ, թե ինքը ինչքան մեծ պատասխանատվություն ունի իր կյանքում, այդ պահից սկսում է երկրորդ գալստյան շրջան մարդության, մարդու հնար։ Եվ որ մարդ արդեն պատրաստ է Քրիստոսին տեսնել, պատրաստ է Քրիստոսին իր կյանքում ընդունել, այդ պահից, երբ որ մենք այդ պատասխանատվությունը անընդհատ մենք բացահայտում ենք մեր մեջ, և պատրաստ ենք այդ պատասխանատվությամբ մեր կյանքը ապրելու։ Իհարկե լինում է այնպես, որ այդ գիտակցելուց հետո, պատասխանատվության չափը գիտակցելուց հետո մենք նորից կորցնում ենք այդ չափը, նորից ենք վերադառնում, բայց ամեն անգամ մեր կյանքում հոգևոր այդ նոր բացահայտումների, պատասխանատվության մեր չափը բացահայտելու ընթացքում մենք անընդհատ կանում ենք այդ երկրորդ գալստյան իրողության մեջ, և այս իրականության մեջ մենք փորձում ենք գտնել հնարավոր հանդիպումը մեր և Քրիստոսի։ Եթե շատ ավելի կարծեմ այդ երկրորդ լինեմ, առաջին գալուստից Քրիստոսի մինչև երկրորդ գալուստ ընդհանրապես Աստծո սիրո թագավորության շրջանը, որտեղ որ մենք պիտի փորձենք գտնել Աստծո սերը, ուրիշ բան չունենք ավելի մեծ աշխարհում։ Օրենքներ պահելով չենք կարող հպարտանալ, բարի գործեր անելով էլի չենք կարող հպարտանալ, մենք միայն հպարտվել միակ հպարտությունը, ուրախությունը, հույսը, հավատքը, այդ Աստծո սերը։ Եվ որովհետև այդ լույսը, երբ որ չէ, ավետարանն էլ մեզ ասում է, եկա ոչ թե աշխարհը դատելու, եկա որ աշխարհը լուսավորի, եկա որ մեր ճանապարհը լուսավորի, մեր կյանքը լուսավորի։ Հետևաբար Աստված իր կյանքը տվեց, որպեսզի մենք կյանք ունենանք, ուրեմն մեր խնդիրը մեծ հաշվով, եթե ավելի այսպես պատկերավոր ներկայացնելու լինա, Քրիստոսին խաչից իջեցնելն է, բայց մեր սրտի մեջ ընդունելն է։ Սա է միակ ճանապարհը։
ոչ թե այնպես, ինչպես հրեաները ուզեցին ժամանակին, չէ՞, ինչպես խաչելության ժամանակ ծախում էին մարդիկ, ասում, այ եթե դու Աստծո որդին ես, ինչի ցած խաչի, ցածի չէ, մենք ես կհավատանք, այսպես ինչ ես մենք պետք չի Քրիստոսի, Քրիստոս առած խաչի, բայց Քրիստոսին այդ խաչի չեսնելու միակ կարևոր պայմանը մեր սրտով ընդունել, ինչպես արեց Հովսեփ Բարեպաշտին, խաչի իջեցրեց Տիրոջը, եւ իր կյանքով, իր սրտով, իր ընտանիքի մեջ, իր մտքով, իր հոգով ընդունեց Քրիստոսին, սա է առաջինից երկրորդ կալուցը կած այդ ժամանակահատվածում, այս է հիմնական առաքելությունը, որ մենք պիտի անենք, ոնց պիտի անենք, որ Քրիստոսին կարողանանք խաչի իջեցնել, հիշում եք Սուրբ Աստվածը, Հովսեփ Բարեպաշտին երգը, հա, հիշում եք, Սուրբ Աստված ու Եհոսոս ունենք երկում են, դա Հովսեփ Բարեպաշտու երգն է, որտեղ ավանդույթ ասում է, երբ որ Հովսեփ Բարեպաշտին ուզում էր Քրիստոսին խաչի իջեցնել, չէր կարող դիպչել Քրիստոսին մարմնի, այդ Սուրբ մարմնի, ասում միայն կարողացավ դիպչել, երբ որ սկսեց երգել Սուրբ Աստված, Սուրբ Եհոսոս, Սուրբ Եհովա, որ խաչեցավ Աստ, այդ աղոթքը ասելով Հովսեփ Բարեպաշտին Հիսուսին խաչից իջացրեց եւ դրեց գերեզմա, հիմա մենք այդ նույն պրոցեսը պիտի անենք, այսինքն պիտի փառաբանենք Աստծուն, փառաբանենք Քրիստոսին, փառաբանենք նրա խաչելությունը, նրա զոհաբերությունը եւ ապրենք այդ փառաբանությամբ եւ այդ խաչելությամբ, այս էլ ինչ որ մենք պիտի անենք, հիմա թե քանի պատվիրան տվեց մեզ Քրիստոս, ինչքան քիչ շեշտադրում ունեին այդ պատվիրան երկրորդական պատվիրան, նախ եւ առաջ եւ ամենակարևորը այս է, որ մենք պիտի անենք, մանավանդ որ մենք պատրաստվում ենք տարին ամփոփել, և ես չգիտեմ, ճիշտ ասած, երկրորդ գալստյան ակնկալիքը և պատկերը ավելի շատ իմ մոտ այսպիսի պատկերացում է, երբ որ ես ուզում եմ այդ խորհուրդը, երկրորդ գալստյան իրողությունը, կարևորությունը իմ կյանքում արժևորել, ամեն անգամ, երբ որ ես այդ ճանապարհին հետ եմ նայում, շեղվում եմ կամ սախանգարում է ինձ ուղիվ նայելու երկրորդ գալստյան պատկերի, ինչ եղել է մեծ աշխարհ, կարևոր այսօր ես ուղիվ նայում, իհարկե ես չեմ ասում, որ ամեն ինչի վրա պիտի մենք այսպես աշխատենք, իհարկե անցյալում մենք ունեցել ենք, գուցե երիկ ունենանք շատ սխալներ, որոնց պիտի դասենք, բայց խեղճացած հայացքով եւ հուսահատ հայացքով հետ նայել, վայ ես ինչ արեցի, այո, գուցե շատ առաջներ եք տվել, որ պիտի չանեինք, կարող էինք չանել, ամենա մի տեսակ վիրավորականը սա է, որ դու կարող էիր դա չանել, բայց դու արեցի, դեռ այն առաջները, որ կայթակղվեցինք, նկարացա, մեր կապքից վեր էինք, ոչինչ ասում ենք, դեռ դու էիք, այս դեպքում մի քիչ ավելի մեղմ է տկալորը, բայց երբ որ կարող էիր չանել, ու արեցի, բայց դեռ ոչինչ, ամեն դեպքում պետք չէ այդքան ծանրանալ այնտեղ ինչ ապերի ունեցել, պետք է սովորել ու քայլել առաջ, եւ երկրորդ գալստյան պատկերը ինձ մոտ ավելի շատ է սպասում, հույսով, հավատքով նայել միայն առաջ, եւ չկրկել, չհուսահատվել, կա հնարավորություն, մինչև կյանքը չի վերջացել, այդ կյանքը կյանքա, այնպես որ շատ հաճախ մարդիկ մոտ ես կյանքը կյանքը չի, իրականում դա հուսահատման հարաբերությունը եւ իրականության կապը, կյանքը այնպես ինչպեսի որ մենք կապում, ինչպեսին մենք այդ կյանքին նայում, ոնց կյանքին մենք ենք նայում, կյանքը դստպես է նայում, այսօր շատ հաճախ մարդկանց շատ տարածված արտահայտությունը, ցավոք սրտի, ասում ես ինչպես ես, ասում է լավ ասել, որ լավ լինի, պետք չի լավ ասել, պետք է լավ ապրել, որ լավ լինի, այսօր պատասխանատվությունը մեր, եվ անցած տարվա հետ կապված բոլոր առանձնների ու չարազների պատասխանատվությունը, շատ ավելի կարևորը, թե ես ինչ պիտի անեմ եւ ինչքան պատասխանատվություն ունեմ ապագայի համար, վերցրած, այս է շատ կարևոր, ունեք հարցեր, եւ այդ ճշմարտությունը անկախ մեզանից, ինքը ապրում է, ինքը արարում է, ինքը առաջնորդում է մեզ, եւ կան մարդիկ, ովքեր որ հավատում են այդ ճշմարտությանը, 10 չեն հավատում, կոնե մեկը հավատում է, կարևոր չէ այդ քանը, հեչ կարևոր, բայց մենք այդ ճշմարտությանը հավատում ենք, մենք այդ ճշմարտությունը ընդունում ենք, եւ այդ ճշմարտությունը մեզ փոխել, այդպես մի անշանակ չի ասել, որ աշխարհը անիրավ է, աշխարհը անարդար է, կարևոր է այս այն հարցը,